Նոր Եդեսիայի հոգևոր Հովության հովիվ Տեր Ղևոնդ Քահանա Գափոյան։ Ներկա պահին մենք գտնվում ենք Կոշի Սուրբ Գևորգ եկեղեցում և այսօր պետք է ես խոսեմ ծնող երեխա փոխհարաբերության մասին և իհարկե քրիստոնեական դաստիարակության և արդի խնդիրների մասին, որոնք երբեմն ցավալիորեն մեր երեխաներին կտրում են մեր արմատական հին ավանդական թե սովորույթից, թե ազգային արժեքներից և շատ հաճախ կարծես մարդկանց երեխաներին ավելի քան տանում են դեպի այլ ուղղությամբ։ Ես առաջերտին պիտի մտովի անդրադառնամ անմիջականորեն Քրիստոսի մանկության, երբ որ դեռ 12 տարեկան էր։ Ասում է նրա ծնողները Հովսեփը և Մարիամը ամեն տարի սովորույթի համաձայն Երուսաղեմ էին գնում, զատկական արողակարգին մասնակից դառնում, բնականաբար նորենյետ վերադառնում։ Ասում է հերթական անգամ Երուսաղեմում զատկական տոնին մասնակցելուց հետո, երբ Հիսուս 12 տարեկան էր, նրանք ետ վերադարձի ճանապարհին էին։ Մոտապես մեկ օրվա չափ, ասում է, ժամանակ էր անցել, և ծնողները չզգացին Հիսուս մանկան ներկայությունը, որովհետև մտածում են, որ յուրայիների հետ ընդհանուր կերպով ժողովրդից քայլելով վերադառնում է։ Երբ ասում է տեղեկացան, որ հնարություն չունեցան այլևս իրեն գտնելու, անմիջապես ետ վերադարձան Երուսաղեմ և սկսեցին փնտրտուքը։ 3 օր էր անցել։ Եվ Աստծո տաճար մտնելով տեսան իրենց զավակին, որը նստած էր ծալապատիկ վարդապետների հետ և հետարքիր հարցեր էր տալիս։ Հետարքիր է, որ ներկապահին հարցադրեմ ցանկացած մեկ ծնողի, ինչ կանենք մենք, երբ որ մեր երեխան 3 օր այսպես մեզանից կոր էր, դժվարություններ իրեն գտնելը։ Շատ հաճախ մենք բարկանալով առաջերթին, այո, մարդկային բնած դեպիսին է, չգիտես ինչու, մեկ կողմից ուրախանում ես, մյուս կողմից միգուցե նաև զավակին ցավ պատճառում։ Բայց ավետարանում այլ կերպ է նկարագրված, երբ որ մայրը մոտեցավ, երբ որ խոսեց, չէ որ մենք քեզ փնտրում էինք, ինչու դա արեցիր մեզ հետ, պատասխանը մեկն էր, չէ որ ես իմ հոր տան մեջ պիտի լինեի։ Այստեղ հետարքին այն է, որ երկու տեղ ծնողների անմիջականորեն վերաբերմունքը զավակի նկատմամբ ավետարանում գրվում է, որ ծնողները տեսնելով հիացան։ Ես շատ կուզենայի ինձ հետ հարցը տալ, սկսած ինձանից, որ մենք մարդ ենք, որ բոլորս էլ ցավ ապրելով, առաջերթին վախ ապրելով, շատ հաճախ ձեռքներս մեկնում ենք։ Չգիտեմ ինչու այդպիսի ցավալի մի իրողություն կա, որ երբեմն ավելի քան բարկությամբ ենք մենք նման դեպքերում մեզ դրսևորում։ Այս պահին դառնալով իմ խոսք ուղղելով բոլորին, բոլոր ծնողներին պիտի հետևյալը խնդրեմ, որ եկեք խնամքով վերաբերվենք մեր երեխաներին ու ամեն կերպ հոգ տանենք նրանց հոգու փրկության մասին։ Բնականաբար այստեղ նաև մտովի ետ է տանում ինձ հին կտակարանյան պատմությունը, երբ որ հոբի Աբրահամի պարագանի աչքին զարնում են պատմությունը և նրանք երբևիցե դես ու դեն չընկան իրենց հարստությունը պահպանելու համար, այլև հոգ տարան աստվածային օրենքների մասին, թե ինչպես դրանք պահպանել և անվնաս կերպով փոխանցեն իրենց սերունդներին։ Բնական է նաև
Դավթի պարագայինն էլ այն մեծ ժառանգությունը թողնելու փոխարեն իր որդուն կանչելով ընդամենը մեկ մի բան ասաց. Եթե կապրես Աստծո օրենքներով, անսպասելի բան չի պատահի քեզ. Իսկ եթե զրկվես այդ օրհնությունից, ապա ոչ մի օգուտ չես ունենա այդ թագավորության հարստության վիճակից. Իհարկե, անդրադառնալով անմիջականորեն, մենք բոլորս շատ հաճախ, այո, հենց այդ երևույթին անդրադարձ կատարում ենք սոցիալական վիճակը. Համաձայն եմ, որ սոցիալական ապահով վիճակը շատ լավ է, երբ որ զավակներ ոչ մի բանի կարիք չունեն. Բայց մենք շատ հաճախ նաև նյութական կարողության հետ կապված, նաև շատ հաճախ սխալվում ենք և հոգ չենք տանում երեխայի ավելի քան բարեպաշտությամբ, իմաստությամբ, աստվածային օրհնությամբ, նրանց ավելի քան սիրո մեջ հաստատելու, նրանց ավելի քան բարոյական կեցվածքի մեջ դարձնելու համար։ Առաջի Կորինթացից 10-րդ գլխի 4-րդ համարում, 24-րդ համարում պանջվում է հոգ տանել ուրիշների մասին։ Եթե այդպես է, ապա որքան նաև շատ կարևոր է և ավելի քան պանջվում է սեփական երեխայի մասին հոգ տանելը։ Ամեն ինչ արվում է լավ, բնականաբար մեքենա, ցավում եմ այսօր այդ խնդիրն էլ կա, ձերքին հեռախոս ունենալու մասին։ Լավ է ուշադիր լինելը զավակի նկատմամբ։ Բայց նորեն եմ կրկնում, այդ նյութականի կողմին կողքին նաև շատ կարևոր է նաև հոգևոր դաստիարակությունը։ Երբ որպես ծնող չես դաստիարակում, շատ հաճախ ցավում եմ, չեն զբաղվում իրենց զավակներով, այդ դեպքում իհարկե անդրադարձ կատարելով իրականությանը պիտի ասենք, որ հասարակական կարույցներ են, որոնք ստիպողաբար զբաղվում են զավակների կարգի հրավերելու մասին, որը ավելի քան ցավալի է դառնում, երբ որ այնտեղ են դատարանում, երբ որ այնտեղ ունենում ժողովարաներում և ժողովների ժամանակ։ Ցավալի է, բայց այդպես է, ես մեկ-մեկ մտածում եմ, երբ որ որևիցե մեկը զավակին ցավ է պատճառում, որպես ծնողի անմիջապես շտապում ես պատասխան տալ, միգուցե նաև պատասխանում խոսքով, երբեմն այլ կերպ։ Բայց երբեմն մենք նաև ուշադրություն չենք դարձնում, որ ապրելով այս հասարակության մեջ, ցավում եմ, որ ազատություն անունը դնելով երևույթի վրա թողնում ես ուղղակի երեխային ինքնադաստիարակության կամ այլոց ուշադրության տակ գտնվելու պատճառ ունենալու։ Առաջերդին բացատրությունս այն է, որ շատ ցավալի է և շատ սխալ է, երբ որ շատ հաճախ մենք խոսելով անդրադառնում ենք, որ մեր երեխաների դաստիարակությամբ մանկապարտեզում, դպրոցում չեն զբաղվում, մինչդեռ չմոռանանք առաջերդին թե մանկապարտեզում, թե դպրոցում ուսուցիչների պարտականությունը ընդամենը նրանց ուսուցանել, կրթել, գիտելիք հաղորդելու կարևորության մեջ է կարում այդ ամենը։ Հետարքիր է, որ նաև անընդհատ մենք անդրադառնալով այս ցավագին իրողությանը և երևույթին, մտային կերպով դառնում ենք նաև հետևյալին ներկա պահին գիտատեխնիկական այս զարգացած դարում փոքրիկներից սկսենք, որպեսզի մայրը լրացնի փոքրիկին, անմիջականորեն երեխայի ձեռքը հրամցնում է ժամանակակից զարգացած տեխնոլոգիայով հեռահաղորդման կապը, հեռախոսը, կարծես թողնելով երեխային փոքրիկ գործիքի հետ, և բնականաբար հետաքրքրությունը անընդհատ
փոքրիկին կամ երեխային անընդհատ այլ աշխարհ է տանում։ Մտովի պիտի դառնան բնականաբար նաև մեր մանկության շրջաններին։ Այսօր երեխային տանից դուրս բերելը շատ դժվար է, որպեսզի մանկական խաղերով զբաղվի, որովհետև իր համար հեռուստացույց հեռախոսը արդեն իսկ զբաղմունք է։ Մանկության մեր տարիներին շատ տարբերություն կար, որ մեր ընկերները բոլորն էլ իրական էին։ Նրանք չեն գտնում հեռավոր հազարավոր կիլոմետրերի վրա, նրանք չեն գտնվում այլ ցանցերի կամ չգիտեմ ինչ-որ մեկ այլ հարթության վրա, այլ իրական էին։ Եվ այսօր ցավում եմ, որ մեր երեխաների շատ հաճախ մանկություն անցնում է, իրենք էլ չզգալով, թե ինչպես են կորցնում այն։ Նաև պիտի անդրադառնամ, որ ոչ միայն ծնողի ունեցած հոգատար վերաբերմունքը պիտի լինի անմիջականորեն իր զավակի, այլ նաև չպիտի մոռանամ նաև զավակներին խոսք սուղելով, որ նաև ձեր ուշադրության կարիքն էլ ձեր մեծերը, ձեր ծնողներն ունեն։ Հետարքիր է, որ ելից գրքում մի մեկ փոքրիկ հատված կա, որտեղ խոսում է խոսնուղելով անմիջականորեն երեխային, երբ որ ասում է, ով որ վատաբանի իր հորն ու մորը, մահապատժի թող ենթարկվի։ Իսկ եթե հայրն է երկնավոր, ապա ինչու մենք երբեմն չենք ասեցնում մեր զավակներին, երբ որ շատ հաճախ իրենց արարքով կամ իրենց խոսքով դեմ են գալիս, դուրս գալիս կամ վատաբանում են Աստծուն։ Նաև պետք է հիշեցնեմ հետևյալ խոսքը, որ ով անփույթ է իր երեխաների նկատմամբ, սա խոսքը վերաբերում առաջերտին ծնողներին, թեկուզ նաև հասարակության մեջ շողշողացող կերպարանք ունենան։ Մեկը երեխաների նկատմամբ անտարբեր գտնվելու համար երբևիցե չեն ազատվելու պատասխանատվությունից։ Այո, երբեմն մեզ համար բոլորիս ցավ է այն հարցի պատասխանը, որ ինչու։ Եվ շատ հաճախ այդ հարցի պատասխանը, երբ որ մտովի, թե ոնցու կերպով շատ հաճախ հարցադրողը քեզ տանում է դեպի մանկատուն, երբ որ քեզ տանում է մտովի դեպի ծերանոց, ցավալի է։ Եվ բնականաբար Հայաստան աշխարհը գոնե մանկատան կարիք պիտի չունենար, նույնը նաև մնացած կառույցների, այլ բան է հազվադեպ պատճառներով միայնության մեջ հայտնված տարեցների կամ նորացիների հետ կապված իրողությունը։ Այո, հոգատար վերաբերմունք պետք է, թե նորացնի, թե տարեց և թե միջին տարիքի մարդկանց նկատմամբ, բայց Հայաստան աշխարհը երանի կտայի, որ այդ օրը գար, որ նման կառույցների կարիքը չունենար երբևիցե։ Պատճառը մեկն է, որ երբ որ երեք կամ չորս սերունդ, երբ որ մեկ հարկի տակ ապրում մեծանում են, մեծ ծնողների ներկայության պարագային թորները և ծորները իրենց ներկայություն ունենում են մանկության մեջ զգալու հնարությունը։ Այն է, որ երբեմն մեծ ծնողին կորցնելով տարեցներին, փոքրիկների արտահայտությունն է դա այդպես, որ մեր մանկությունը վերջացավ, երբ որ մեր ծնողը մահացավ։ Այս երկուստը կապն էր կա, որովհետև այսպիսին է տարեցի դաստիարակությամբ հաջորդաբար սերունդի դաստիարակությունը։ Եթե մենք դաստիարակում ենք մեր զավակներին, նրանք էլ
Բնականաբար կդաստիարակեն իրենց եկող հետագա սերունդներին այնքան ժամանակ, մինչև Քրիստոսի գալուստը։ Եվ իշխանություն ունեցողին ոչ մի ուրիշ բան այնպես լավ չի բնութագրում, որքան ջերմսերը իր ենթականների նկատմամբ։ Բնականաբար տան մեջ իշխանություն ունեցողը առաջերտին ծնողն է։ Իրեն օգնականությամբ իր միջոցով լույս աշխարհ եկած զավակների նկատմամբ հոգատար վերաբերմունքը բնականաբար մեծ գնահատանք է Աստծո առջև։ Չէ՞ որ մենք ինքներս հայերը շատ հաճախ արտահայտվում ենք։ Պետության հիմքը դա ընտանիքն է։ Եվ պետք է չմոռանալ, որ մարդուն հայր և մայր դարձնում է ոչ միայն այն, որ նրանք ծնել են, այլև այն, որ ծնված են սիրում և հոգ են տանում նրա նկատմամբ։ Մանուկը դեռ քանի դեռ փոքր է, բնականաբար չարու բարու մասին այդքան էլ գիտելիք չունի։ Շատ հաճախ, այո, զավակները նմանվում են ծնողներին։ Շատ հաճախ նրանք կրկնում են ծնողներին։ Որովհետև նրանց օրինակը կյանքում տեսնելով, այն լոկ իրենց համար կարծես ճիշտ ուղի են նկատում։ Դառնալով նաև պետք է հիշեցնեմ, որ երբեմն ծնողները ճիշտ ուղից շեղվելուց միակողմանի ճանապարհով անցնելով շատ հաճախ դառնալով իրենց սերունդներից երեխաներից այլ բան են պահանջում։ Դժվար է, որովհետև մի փոքր առաջ ասպեց, որ այո, շատ հաճախ երեխաների համար ծնողն է դառնում առաջին օրինակը։ Եվ ամեն անգամ կյանքի հայելին այդպիսին է, մարդ երբ որ կյանքի հայելին բացելուց ուշադրություն դարձնելով ներթափանց կերպով ներսը նայի, բնականաբար երկուստեք անձանց պիտի տեսնի։ Դրանք այն երկուստեք անձիկ են, ովքեր հայր և մայր են հանդիսանում երեխաների համար։ Սողոմոն իմաստունի առակախոսության հորդորում հետևյալն է գրված. Պատվիր հորդ ու մորը, որ բարիք լինի քեզ։ Իսկ հայր ու մայր անարգողների համար ընդհակառակը նզովք է կարդացվում, ով անարգել է հորն ու մորը, նրա աչքերի բիբերը թող խավարեն։ Նաև պիտի հիշեմ, որ Հիսուս Քրիստոսի խոսքերը պիտի հիշեմ, ինչ չափով որ չափում եք ձեր ծնողներին, նրանով պիտի չափեն նաև ձեզ համար։ Եվ ինչ որ ցանում է մարդ, բնականաբար այն հնձում է նաև ինքը։ Դառնալով պետք է հետևյալ խոսքն ասեմ, իմ խոսքն ուղղելով բոլոր զավակներին, բոլոր երեխաներին, ովքեր նաև ծնողների կյանքն ու նպատակն են, ովքեր հանդիսանում են երկրագնդի վրա ամենաթանկ ռեսուրսը, ծնողի համար երեխաներից այն կողմ աշխարհ չկա։ Եվ նույնն էլ նաև հակառակը։ Դրա համար ես կուզենայի, որ իմ խոսք ուղել բոլոր զավակներին, որ ժառանգեն կյանքում երկու անփոխարինելի էակների օրհնությունը, որպեսզի մեր կյանքն ու վաղճանը միշտ բարի ու բարգավաճ լինի։ Աստվածային սերը և օրհնությունը ամենքիս հետ լինի, ամենքիս։